Ագոստոսի 2-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունը դիմում Ֆրանսիայի Հանրապետության քաղաքացի ազգությամբ հայ 33-ամյա Միկին։ Լիոն քաղաքում հիմնական բնակություն հաստատած երիտասարդ կինը ժամանակավորապես է Հայաստանում գործի բերումով։ Շուրջ 2 տարի է, ինչ որպես Ֆրանսիայի քաղաքացիների անունից լիազորված անձ Հայաստանի Հանրապետությունում զբաղվում է երեխաների որդեգրման հարցերով։ Ֆրանսիայի քաղաքացուին ներկայացնում է իրավապահներին, թե երեխայի որդեգրման նպատակով ծանոթացել է աշտարակ քաղաքում ապրող Ոմն գեղեցիկի հետ, որը խոստացել է, այսպես ասած, օգնել։ Մանրամասնենք, Տիկին գեղեցիկն առաջարկում է 15,000 ԱՄՆ դոլարով գնել իր մի ծանոթի 4 տարեկան աղջկան։ Ֆրանսիայի քաղաքացուին էլ դրական արձագանքելով առաջարկին, այնուամենայնիվ որպես օրինապաշտ քաղաքացի շտապում է նախապատրաստվող հանցագործության մասին հայտնել ոստիկաններին։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունն անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ է սկսում։ Անլուրջ հսկողության տակ են վերցվում թե աշտարակի բնակչուհին, թե նրա հնարավոր կապերը։ Արագ իրականացված բազմաբնույթ ստուգումներ, օպերատիվ գաղտնի հարցումներ, հետախուզական տարբեր միջոցառումներ, պարզվում է, որ Ոմն գեղեցիկը 52-ամյա գեղեցիկ Վարդանյանն է, որն արդեն իսկ 2009-ին դատապարտվել է 4.5 տարվա ազատազրկման երեխայի արգու վաճառքի համար և 2011 թվականին պայմանական վաղաժամկետ ազատ է արձակվել։ Օպերատիվ աշխատակիցները արագ պարզում են նաև, թե հատկապես ում է պատրաստվում վաճառել Տիկին գեղեցիկը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ի հայտ են գալիս նաև այլ մասնակիցներ, մասնավորապես Լոռու մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը, գեղեցիկի մտերմուհին Լոռու մարզի Պրիվոլնի գյուղի բնակչուհի 30-ամյա Աննա Ենգոյանը ու նրա ընկերը Հովիկ Շիրինյանը, որն իր անձնական օգտագործման ՎԱԶ 21010 մակնիշի ավտոմեքենայով սպասարկում էր ընկերուհուն։ Երբ նախապատրաստվող հանցագործության հնարավոր բոլոր մանրամասները ճշգրտված էին, քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները պլանավորում են բուն օպերացիան ու հանրաժեշտ միջոցներ ձեռք առնում։ Ֆրանսիայի քաղաքացուհին և աշտարակցի գեղեցիկը պիտի գործը գլուխ բերեին օգոստոսի 5-ին, այն պիտի տեղի ունենար Վանաձոր քաղաքում։ Գեղեցիկի թիմի և գնորդի հանդիպումը տեսահսկվում էր սկզբից մինչև վերջ բոլոր կողմերից, մուտք ելք մարզպետարան, հանդիպում բանակցություններ, իհարկե գումարի փոխանցում և ոստիկանների կողմից նախապես պլանավորված, իսկ երեխայի արգու վաճառքն իրականացնողների համար անակնկալ մերկացում հանցագործության պահին։ Այո, անակնկալն իսկապես էլ մեծ էր ու բուռն։ Օգոստոսի 5-ին ոստիկանության ծառայողների համատեղ իրականացրած օպերատիվ գործողության արդյունքում Վանաձոր քաղաքի նոտարական գրասենյակի տարածքից երեխայի արգու վաճառք անելու կասկածանքով գործարքի ավարտից անմիջապես հետո ոստիկանության Լոռու մարզային վարչություն են բերման ենթարկվել գեղեցիկ Վարդանյանը։ Վաճառքի հանված երեխայի մայրը Սերինե Ավետիսյանը։ Ես չէի ուզում իրանից հրաժարվել։ Գեղեցն եկավ, ասավ Սերին, արեն հրաժարվի, կտանեն գույրեղում, լավ կպահեն։ Ես էլ իրա, ինքը համոզեց, ես չէի ուզում հրաժարվել։ Համոզեց, ասավ տանեն, քեզ էլ լավ կեղնի, երեխուն էլ լավ կպահեն։ Ես եկա իր անխելքին ընկա, հրաժարվեցի, իրանք ուզում էի որտագրեմ, բայց չհասցրին։ Մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը. Ես ուրեմն այդ աղջկան բացատրել եմ, ինչպես է կարգը, ում պետք է դիմի, ինչպես պետք է դիմի, ինչպես է օրենքով սահմանված կարգը, գումար իրենք մի երկու անգամ փորձեցին ինձ առաջարկեն, բայց ես կատեգորիկ իրենց ասել եմ, որ դա սահմանված է կարգով և սահմանված կարգից դուրս գալ չի կարելի։ Աննա Ենգոյանը. Հասերն են երեխնի որդեգրումը, հնարավորություն ոսման չուներ պահելու, տեղ չուներ, որդեգրման էր բերեք, ես է իր այդն է մեկ է։ Ու վերջինիս ընկերը Հովիկ Շիրինյանը. Ես ամեր մեջ ճանաչվել, իբրև որ ունցային կես, ընդիկ կաթենվել է հավակը պարամկալում է հազնը։ Ասավ սպասի փող կա ուղարգել է, վերունեք ու գնանք։ Ես ասի հաղ սպասը։ Տիկին գեղեցիկին ոչինչ չէր մնում, քան ներկայացնել Ֆրանսիայի քաղաքացուհուց պահանջած, ստացած ու ծոցում տաքուկ թաքցրած դոլարի կապոցը։ Բարոմ, հանեն, տամ, մեր ես, այս, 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 այս
Նախապատրաստված նյութերն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչություն։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։